Ամեն մի արցունի մեկ պատասխան։ Ինչ է այս օրերին սկսել աշխուժանալ եւ ավելի շատ ցուցադրել այն, ինչը որ ձեզ համար ընդունելի եւ ձեզ համար հասկանելի է, այդ ամենը ինչը տեղի ունեցել, մեկնաբանում եմ միայն դա եւ ապացուցում այն, ինչն է կարեւոր, ինչն է բարձր, ինչը որպիսի դուք վախի մտնոլորտում գտնվածները ձեր մեջի ցանեք վախը, այդ ամենը նաև այստեղ կցուցադրեմ։ Միայն այսպիսի մի բան, հիշեք ընմիշտ, մենք բոլորս ապրում ենք ծնված օրվանից, ամենից շատը հենց կարող ենք այդ օրն էլ մահանալ, դրա համար հենց այդ օրվանից, կամ նույնիսկ մոր փորում կարող է երեխան մահանալ, հենց սերմից մինչև խոր ծերունի, ամենից շատը մի 100-120 տարի, ինչ իմաստ ունի մենք մեզ խնայենք, երբ որ այս հողակտորը մեր, որը մեր տեսակի ապրելու, ստեղծագործելու և գլուխը ճակատը պարս աշխարհին դիտելու է որպես ազգ, ոչ թե ինչ-որ մեկի տիրապետության տակ գտնվող ցեղատեսակ։ Դուք ազգին տանում եք ցեղատեսակի մոտ ավելի ցածր ցեղատեսակ գնահատելով։ Օսմանյան կայսրության տակ, թե կոմունիստական Ռուսաստանում, թե Ռուսաստանի կազմի մեջ 1800-ական թվականներին գտնվելը, դա անբարոյականություն էր և մենք չունեինք մեր արժանիքները, մեր արժեքները։ Իսկ այսօր Հայաստանը ունի դա, և դուք բոլորդ քնած չեք փորձում, որպիսի դա նորից վերածնվի։ Ձեզ ինչ է թվում, գտնվում եք արտասահմանում, բայց չունեք արտասահմանի քաղաքացիություն, ունեք Հայաստանի քաղաքացիություն։ Եվ Հայաստանը վերանում է, պետք է գնաք կամ Վրաստան, կամ Թուրքիա, կամ Ադրբեջան, կամ Ռուսաստան, որպիսի նոր անձնագիր հանեք, վերադառնում եք այդ երկիրը և ձեզ ասում են, Պողոս Պողոսյան, չէ՞ որ դու հայ էիր, իսկ ինչ է այսօր դարձար թուրք, ազերի, վրացի կամ ռուս։ Ամոթը էստեղ է, նստել եք ամեկը ձեր տներում և չեք փորձում ձեր հետևը վերցնել և գոնե մեկ օր բոլորը համախմբված լինեք հրապարակում, որպիսի աշխարհը հասկանա, որ ազգ կա։ Այժմ բացատրեմ այս ամենը, որպիսի հասկանաք։ 44-օրյա պատերազմի Պենտագոնի հաշվետվությունը Ամերիկայի պրեզիդենտին և այն կազմագերպություններին, պրեզիդենտի ներքո, որոնք բարձրացնելու են այս հարցերը և կտեսնեք ինչ է կատարվում Հայաստանում։ 2020 թվականի սեպտեմբերի 29-ի հայ-ազերական պատերազմի պարզաբանում, ես մի փոքրիկ հատված եմ այդտեղից ներկայացնում, բայց մնացածը խոսքերով մոտավորապես լրիվ կփորձեմ ասել, անուն ազգանունները թողնելով, որպեսզի հասկանան, որ իրենք հնարավոր է լինեն այդ ցուցակում, թե չէ։ Սեփական երկրի, Հայաստանի Հանրապետության և Արցախի հայ բնակիչների նկատմամբ կատարած մարդասպանության, երկիրը ծախելու և զենքերը հակառակորդին հանձնելու համար գնդակահարության հոդվածով պիտի սպանվեն Լևոն Տեր-Պետրոսյան, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, Նիկոլ Փաշինյան, գլխավոր շտաբի, Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության բոլոր պատասխանատուները, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության կառավարության և ազգային ժողովի ազգադավ գործիչները։ Գնդակահարության հոդվածի տակ են նաև մինչև 2020 թվականի սեպտեմբերի 29-ը
18-ը լրացած բոլոր ազգադավների ընտանիքի անդամները։ Ես որ ձեզ ասում էի, Աստծո պատիժը գալու է ձեր գլխին, չէիք հավատում։ Եվ երեկոյան Ամերիկայի ժամանակով արդեն ժամը 15-ին, ես ստանալով այս ամենը վերլուծեցի և մի փոքր հատված ներկայացնում եմ սրանից ձեզ։ Ինչպես ձեզ ասել եմ, Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատուն ամենամեծը լինելով, ցանկացածի մասին ունի լրիվ պատկերացում։ Նույնիսկ այստեղ քանակներով են նշված, թե ով քանի մարդու սպանության համար է պատասխանատու, ով որքան հայերի ցեղասպանության երկրից դուրս մղելու կամ այլն և այլը սովամահության հասցնելու համար է պատասխանատու, լրիվ ծայրի ծայր, որ ասում են լիմոնը մզած, բոլորի տվյալները լրիվ գրված է, ես լրիվ չուսումնասիրեցի միայն ինձ, որտեղ կարմիր քառակուսիների մեջ էին վերցրել, այդ մասերն եմ ձեզ ներկայացնում, հետագայում բոլորը ինձ պարզ է, թե ով ինչ է կատարել, բայց ավելի մանրամասը կարելի է իմանալ այդ 60 էջանոց հաշվետվությունից, որը ավելի մեծ հաշվետվություն է, քան 60 էջը, մոտ 1220 թերթանոց, որը գտնվում է մեր տղաների մոտ, Ամերիկայում և Պենտագոնում և միևնույն ժամանակ պրեզիդենտի անձնակազմում ունենալով մարդիկ, այդ ամենը լրիվ ծայրի ծայր ներկայացված է նրանց և ես չցանկացա, որպիսի ամբողջը ունենալ, քանի որ ես գիտեմ, թե ով մոտավորապես ինչ է կատարել և ով որքանի համար է պատասխանատու, հինգ մատիս նման բոլորին էլ գիտեմ և ես սպասում էի այս պահին, թե ինչպես Սադամինն էր, ինչի համար սեփական ժողովրդի նկատմամբ կատարված այսքան հանցագործությունների համար ոչ պատասխանատու են լինելու այն մարդիկ, որոնց կթվա, թե Հայաստանը իրենցն է, Ամերիկան ինչ գործ ունի, Իրաքն էլ իրաքիններ, ինչ գործ ուներ Ամերիկայի Միացյալ Նահանգները Իրաքի Սադամին և Սադամի նման մի 120 հոգու վերացնելու հետ, միևնույն ժամանակ նրանց ընտանիքներին ձերբակալելով, խլելով հարստությունները և բանտեր նետել, թեպետ այնտեղ Սադամի մերձավորների մի մասի և ընտանիքները և նրանք բանտում կախվեցին իբր, բայց կախարան անվեցին բոլորը։ Սադամի բախտակիցներն են, ամենից շատ մեղադրանքները տրվում է այս չորսին, քանի որ գլխավոր պատասխանատուները սրանք են, և ամենից շատ սրա ժամանակ եղած աղջամուղջն է պատասխանատու, հետագայում այս երկուսի ունեցած բոլոր այս աղպակույտերը, սրանք բոլորը պատասխանատու են։ Եվ ինչ է նշվում այդ փաստաթղթում։ Այստեղ կարելի ասել նույնիսկ արդեն ազգադավության և սրիկայության և սեփական ազգին սպանելու մեջ այլևս կասկածներ չկա։ Նշվում է սկսած Ալեքսանդր Մակեդոնացուց մինչ օրս աշխարը չի տեսել այնպիսի պատերազմ, և երբ կրվող կողմերից մեկը պահեստավորված զենքերը չի տալիս կրվող զինվորներին, զինվորներին թողնելով միայնակ,
Միայն այդ կրվի ժամանակ թողնելով հակառակորդին 2.36 միլիարդ ամերիկյան դոլարին համարժեք զենք, որը ընդհանրապես չի կրակվել, որոնց թվում են նաև նոր զենքականակներ մոտ 500 միլիոնի, ես թվերը մոտավորապես եմ ասում, որպեսի կոնկրետ մինչև լուման չասեմ, զենքեր, որոնք նույնիսկ իրենց տավոդը դեռ վրաները ձեր լեզով ասած պաշկեքի ցանած չի եղել։ Սա ինչ է նշանակում։ Եթե զորքը հետ է նահանջում, ապա նա իր ճանապարհին ամեն ինչ պետք է ոչնչացներ։ Եթե զորքը չի ոչնչացնում իրենց զինվորների մնալու կացարանները, այնտեղի փաստաթղթերը, չի վերացնում զենքերը, ապա այդտեղ կա դավադրություն։ Եվ հարգելի պարոնայք, ոչնչություններ, խոսացող աննասուններ, ձեր ճակատագիրը Հայաստանը չի որոշում, ձեր ճակատագիրը Աստված է որոշում, Աստված, որը դուք ձեզ թվում է, Քրիստոսն է, երկնքում է, այդ Աստվածը Անգլիայում է, և այդ Աստծո ձեր լեզով ասած կվալդը, մեծ մուրջը, դա Ամերիկայի Միացյալ Նահանգներն է, և ձեզ, այստեղ ներկայացված են մի քանի խաժամուժի անդամներ, եթե ցուցակը լրիվ դիտարկենք, ապա իմ ասած են 120 000 հոգին կդառնա այս ցուցակով, որը մինչ օրս, մինչ հիմա ես կարդացել եմ, սա հաղորդելուց հետո կգնամ քնելու անմիջապես, քանի որ չեմ էլ քնել, լրիվ կարդացել եմ, մոտարապես 78 000 մարդ ձեր ընտանիքներով բոլորը գնդակահարության հոդվածի տա։ Ձեզ չթվա նոր աշխարում, երբ որ Կլաուս Շվաբի, դիտարկեք Կլաուս Շվաբ, կարող է TikTok-ում լինի, YouTube-ից միշտ հանում են մեծ ռեսետ։ Այդ ֆիլմն էլ եթե ուսումնասիրեք, ձեր նման տականքներին չեն թողնելու։ Եվ դուք ինքներդ ստիպեցիք աշխարհի տիրոջը, որպեսզի աշխարհի տիրոջ միակ գլխացավանքը մարդկության քանակը շատ լինելով ձեզ վերացնի։ Դուք ինքներդ տվեցիք այն առիթը, որ մենք սրիկա ենք, մենք ազգադավ ենք, մենք ծախող ենք, մենք փողի համար ամեն ինչի կգնանք, կողքի մարդուն էլ եթե գնդակահարել պահանջենք, կատարենք, բոլորդ էստեղ գտնվողների և մնացածը, որոնք չկան, նույն բանն է։ Այդ 60-62 օկեանոց խումբը, որը Պենտագոնում աշխատել է 22-20 թվականի նոյեմբերի արդեն 12-ից մինչ օրս, և ներկայացել է նաև այս սրիկաների ճակատագիր։ Սրանք իրականում ոչ թե բերդում են, սրանք իրականում Բաքվում իկրայեն ուտում, մտածելով, որ իրենք իրենց գլուխը փրկեցին, Հայաստանն էլ Արցախն էլ թող բոլորը վերանան։ Չէ, սրանց նույնպես և ավելի դաժան ճակատագիր է սպասվում, բայց ձեր այն հարցին, թե ինչ է սպասվում այս տականքին, ըստ Պենտագոնի Սադամի բախտակիցն է։ Այստեղ սրա մասով նշում է մի քանի կետ։ Առաջի կետը, որ Անգլիան լինելով Ադրբեջանի վերակացում, ձեր պատկերացմամբ ասած, Եվրոպայի աշխարհի կողմից, Հայաստանինը Ֆրանսիան է,
Գերմանիան Վրաստանին այս երեք հանրապետություններինն եմ ասում։ Այս ոչխարը նույնիսկ արհամարեց իր անմիջական համաշխարային տիրոջ ասածը, որ Արցախը դա հայերի բնակատեղին է, հազարամյակներ նրանք են այդտեղ ապրել։ Սա դա լավ հասկանում է, բայց քանի որ Պուտինի հետ պետք է կատարեն ինչ Պուտինը ցանկանում է, սա իր գլուխը նույնպես դրեց Սադամի բախտակիցը լինելու մեջ։ Եվ միևնույն ժամանակ, բացի սրա, կարծեմ տղայի թե աղջկա լակոտներն են ոչ 18 տարեկան, ամբողջ ընտանիքը նույնպես նույն հոդվացի տակ է, ինչ որ Հայաստանին։ Երկրորդը, օգտագործելով խաղաղ բնակչության նկատմամբ մեծ տրամաչափի արկեր և միևնույն ժամանակ արգելված զենքեր, ինչպես բոլորդ գիտեք ֆոսֆորը և այլ։ Եվ երրորդը, չբավարարվելով այդ ամենով, հայտարարելով, որ Ադրբեջանը հազարամյակներ այստեղ բնակվել է, հայերը եկել են Հնդկաստանից, չլսելով տերերի հրահանգը, որ նաև Ամերիկայի Միացյալ Նահանգները ընդունեց հայոց ցեղասպանությունը, նա այժմ Հայաստանի մասերը վերցրել Նիկոլի հետ համատեղ, կատարելով համաշխարային տերոր հայ ազգի նկատմամբ։ Եվ մի քանի նաև բազմաթիվ նաև ադրբեջանցի ազգերի, բնակիչների, այնտեղի ցեղատեսակների և ամբողջ երկրի հարստությունը իր ձեռքում կլանելու համար։ Աշխարհի տերերը թողում են այսպես թպարտանան, հետագայում վերցնեն։ Եվ սրան էլ թված, թե արևմուտքի տերերի հետ խաղալը դա իրեն համար հաճելի երևույթ է և կարող է գողանալ այդ նավթահարստությունները, չմոռանամ ասել, որ այդտեղ նշվում է նաև, որ պետք է վերադարձվի նաև Անգլիայի, Նոբելի, Մանթաշովի և այլնի ուրանով այդպիսի մի ինչ-որ մեկն էլ կա և մի քանի ազգանուններ, նրանց մեծագույնների փայաբաժինը, և էստեղ սա չգիտի իրոք իր գլխի գալիքը, թե պետ իրեն առանձին դեռ շատ անգամ զգուշացրել են, և արևմուտքը չի սիրում, որպիսի կրկնի, նա միայն փոքր հատվածով ասում է, միայն այն երևույթը այստեղից մեջ բերեմ Պենտագոնի հայտարարության, որ հայտնվել է, որ Արցախում բոլոր ժամանակներում, անհիշելի ժամանակներից բնակվել են հայերը, այսինքն նա պետք է այդ մասը ընդհանրապես Արցախին ձեռք չտար և ինտեգրում և այլն, վեց ամսով փակեր սամաններ, այդպիսի բաներ չպետք է աներ։ Միևնույն ժամանակ սեփական ժողովրդի մեջ տերոր և միահեծան կառավարություն երկար տարիներ, դա արդեն նրան լրիվ փաստաթղթերով ապացուցված բերում է նրան, որ գործարքներ, նաև Եվրոպարլամենտի անդամներին տրված գումարներ, նաև ամերիկյան մի քանի ընկերությունների տված կաշարքներ և այլն, այդ ամենի մասին նրանք լրիվ ներկայացնում են և ներկայացնում են, որ պատերազմի ժամանակ նաև օգտագործվել են այլ երկրների ուժեր, Պակիստան, Աղվանստան, Սիրիա, Թուրքիա, Ռուսաստան
եւ միևնույն ժամանակ տերորիստական կազմակերպություններ։ Դրա համար եթե ձեզ թվում է, որ սրա ճակատագիրը, որ միայն նա Նիկոլի նկատմամբ կարող է այդպես խոսալ, ուրիշ ոչ ոքի, Նիկոլի նկատմամբ էլ կարող է խոսալ նրա համար, քանի որ Նիկոլին իր տրված գումարների բանկի համարները կարող է ցուցադրել եւ Նիկոլը դրա համար, քանի որ վաճառել է Հայաստանը, Արցախը, նա ստիպված է կատարելու սրա ցանկացած հրահանգները, քանի որ իր ճակատագիրը ինքը գիտի, որ գտնվում է սրա եւ Պուտինի ձեռքում, քանի որ նրանք փաստաթղթեր, գումարներ ստանալու համար եւ այս ամբողջ անձնակազմին բաժանելով այդ գումարները միևնույն ժամանակ սրանց, կբերի դրան։ Եվ սրանց նույնպես, որ վերջին պատերազմի ժամանակ հանձնվեցին եւ չպայքարեց Արցախը ունենալով այդքան զենքեր, սրանց անմիջապես գնդակահարություն տեղում, առանց հարցաքննելու։ Եվ եթե մենք անցնենք հաջորդ հարցին, ապա տարածքների փաստաթղթեր, եթե մենք դիտարկում ենք այս քարտեզը, Եվրոպայի քարտեզը, եւ փորձենք այստեղ գտնել տարածքներ, որոնք չունեն փաստաթղթեր, փաստաթուղթ չունի Ռուսաստանը, փաստաթուղթ չունի Ուկրաինան, իրականում որքան է Իրանը, փաստաթուղթ չունի Բելարուսիան, փաստաթուղթ չունի սրանք եւ փաստաթուղթ չունի Կալինինգրադը, փաստաթուղթ չունի Ռումինիան, փաստաթուղթ չունի Թուրքիան, փաստաթուղթ չունի Վրաստանը, փաստաթուղթ չունի Ադրբեջանը, փաստաթուղթ չունեն այս երկրները, առաջվա Տիտոյի երկրները, Սերբիա, Խորվաթիա եւ այլն, քանի որ այդ սահմանները ճշգրտված չեն, մնացած երկրները ունեն իրենց փաստաթղթերը, փաստաթղթերը, թե որքան է իրենց երկիրը համաշխարային օրենքներով, այսինքն տիրոջ օրենքներով։ Եթե մենք վերցնում ենք Ասիան, նույն բանը այստեղ է կատարվում, ապա տարածություն, իրենց տարածությունները ոչ մի այս երկրներից, հին սովետական միջինասիական երկրների չունի, չունի Չինաստանը, չունի նույնիսկ Հնդկաստանը, որ քանի որ Հնդկաստանին բաժանել են մասերի Պակիստան եւ այլն, այստեղ էս մնացածը ունեն իրենցը, ունի այստեղ ամենից մեծ փաստաթուղթը ունի Ճապոնիան սրանց մեջ եւ ունեն այս կղզիները, մնացածը այստեղ Պակիստան եւ այլն փաստաթուղթ չունեն, փաստաթուղթ ունի Իրանը, որ այդքանն է ունի Իրանը, այդքանն է իր տարածությունները։ Իսկ եթե մենք վերցնում ենք այս երկրները եւ միևնույն ժամանակ նաեւ մենք վերցնում ենք Իսրայելը, ապա սրանք ոչ ոք փաստաթուղթ չունեն։ Եթե մենք անցնում ենք այստեղ, ապա Աֆրիկայում փաստաթուղթ ունեն սրանք, փաստաթուղթ ունի սա, փաստաթուղթ ունի սա, փաստաթուղթ ունի սա, փաստաթուղթ ունի սա, մնացածը փաստաթուղթ չունեն, թե իրենց իրական տարածությունը որքան է, կարող է վաղը փոխարինվի սա այսպես, սա միասվի կամ սրան կամ սրան, եւ նաեւ աշխարհի այլ մասեր չներկայացնեմ ձեզ, բայց արևմուտքի գլխացավանք, արևմուտքի գլխացավանքը այստեղ նաե մարդականակը կրճատել, բայց արևմուտքը պարզ հայտարարում է, որ այստեղ բնակվել են հայեր եւ բնակվում են հայեր անիշելի ժամանակներից, այս տականքը, որտեղ սա ինքը և սա գնդակահարման հոդվացի տակ է,
Ասում է, որ մերը հենց այսքանն է, այսքանից ավել մենք չենք ուզում, մերը այսքանն է, իրական Հայաստանի չափը, որը կա այստեղ, ասում է սա է. Արևմուտն էլ ասում է, ոչ, հայերը բնակվել են այստեղ, սա էլ է ձերը. Եվ էլի ունեք մասեր, որը ձերն է. Իսկ սա ասում է, չէ, այդ ոչ խար արևմուտք, դով ես, որ մեզ ասես, աշխարի միահեծան տիրոչը ասելով դա, և հայազգը այսօր աուս սարսափի մեջ քնած է. Սա է ձեր քարտեզը, և կարող եք նաև ներկայացնել, որ այժմ 10 միլիոնից ավել եք, նաև այստեղ այս մասերն էլ լրիվ կվերադարձվի ձեզ, որ հնարավոր է, դուք կարող եք պահպանել այսքան մեծ տարածությունը, կվերադարձվի ձեզ արևմուտքի միջնորդությամբ. Բայց այսօր Հայաստանում քնած են, և վերջին լուրը, որ հայտնեմ հենց տերերից եկած լուրը, հենց այստեղից եկած լուրը, ես նրանց նշումների և բանաձևի պետք է Հայաստանում կատարվի սրբագրություն, սրբագրությունը ես այդպես էլ լավ չհասկացա, թե ինչ էր, հետագայում երբ որ ամբողջ տեքստը կարդացի, հասկացա սեպագրությունը, սրբագրությունը ինչին է վերաբերվում. Այսինքն պետք է ազգը մաքրել այն խոչընդոտներից, որոնք կարող են ծառայեցնել նոր Հայաստանը աշխարհի տերերին. Այսինքն այս բոլոր տականկություններից ազգը պետք է ազատել, և ինչի նաև 30 տարիներից ավել արևմուտքը նրանք լռել են, քանի որ եղել է պայքար, եղել է բազմաթիվ անգամ մարդասպանություններ երկիրը իրական հայերի ձեռքը հասնելու, բայց խաժամուժը թույլ չի տվել, և այսօր այն հարցը, թե դուք ունեք կադաստրի թուղթ, թե ոչ, աշխարհի տերերը նշում են, որ հայերը պետք է բնակվեն իրենց էթնիկ հողերում, այն հողերում, որտեղ նրանք բնակվել են հազարավոր տարիներ, այն ժամանակներից, և որ նրանք հիշում են և կազմել են այս քարտեզը, դրա համար նաև աշխարհի տերերի ասած հայտարարությունը բոլորի համար թող լինի ականջի օղ, բայց այստեղ վերցնենք այս տարբերակը, որպեսի ձեզ հասկանալի լինի. Դատավորը, աշխարհի անողոք դատավորը, որը ունի աշխարհի հարստության կեսից ավելին իր ձեռքում, կարևոր երկրները, Կանադա, Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Ավստրալիա, հենց իրենք, Աֆրիկայում բազմաթիվ երկրներ և բազմաթիվ գազիներ, որ իրենց կողության տակ է, աշխարհի տերը հանդիսանելով հիմնական դատավորը և նաև հրահանգներ տվողը, եթե նա ընդունել է այսքանը, այսինքն դու չես կարող հրաժարվել նրանից, եթե նա աշխարհի տերը պետք է ընդուներ, որ բոլոր հայերը պետք է ապրեն Նախիջևանում, ապա 10 միլիոն մարդն էլ պետք է գար այստեղ տեղավորվել, քանի որ դա նրանց հրահանգն է. Եվ եթե դատավորը որոշում է, որ սա է քունը, սա չէ քունը, և դու դեմ ես կանգնում դրան, այսինքն դու դեմ ես կանգնում Աստծուն, իսկ դա նշանակում է, որ դու բերել ես քո ընտանիքի և նաև քո համակիրների, համախոհների վերջը, ամբողջ ազգային ժողովը, իր կառավարությունը, մարզպետներ և այլն բոլոր նշանակված նույնիսկ վերջին ոստիկ, դու բերում ես ձեր ավարտը. Եվ սա ես եմ ասում կարդալով և վերլուծելով այդ ամենը, և ամենակարևոր կետը, որը
նշվում է տերերի հրահանգում, Հայաստանը պետք է մնա այն իրավիճակում, որում կա, և Հայաստանը պետք է արդեն ստիպի թուրքերին և ռուսներին, որ ոչ մի ճանապարհ ցամաքային չի կարող իրենց միացնել. Սա էր ամենակարևորը. Իսկ Հայաստանում գտնվող այդ ողորմելիները, նրանք կունենան իրենց ճակատագիրը, հենց այսպես էլ ներկայացված է։ Ես այսօր ձեզ ներկայացրեցի 3 նյութեր, ներկայացրեցի Պենտագոնի հաշվետվությունը, թե ինչ ճակատագիր է սպասվում սրանց և մոտորապես 80-76,000 մարդ ընտանիքներով հանդերս 18 լրացասները։ Ինչ է համարեմ սա նորից կրկնում ասում, որպեսի հասկանակ, ամենամեծ մեղադրանքը, որ աշխարը ոչ մի անգամ նման բան չի տեսել, չկրակած տավոդը վրա զենքերը և կառույցները, կարևոր մոստեր, փողոցներ, որով կարող է հակառակորդը ներխուժել քու տարածություն, չի ոչնչացվել և միևնույն ժամանակ հանձնվել է արագ ձևով, որը 44 օրում հնարավոր չէր հանձնել տվյալ տարածությունը, այսինքն և ստեղծելով էմիտացիա, ոչնչացնելով սեփական 5,000-ից ավելի մարդ, 15,000 վիրավորներ, դա սրանց բոլորի տալիս է համաշխարային տերորիստի կոչում, միևնույն ժամանակ նույն հոդվածի տակ են սրանք, սրանք թող չմտածեն, որ իրենց տեր-տեր Պուտինը կարող է իրենց փրկել։ Նույն ճակատագիրը սրան և իր ընտանիքին, իր մերձավորներին է սպասում, ես ավելի մանրամասը չեմ ուզում ասել, և վերջինը դուք տեսակ, որ աշխարում բազմաթիվ նույնիսկ խոշոր երկրներ չունեն կադաստրի թուղթ, միայն դուք ունեք, և արևմուտքի գլխացավանքը նաև որպիսի վերացնի այս սրիկայությունը և վերջնականապես տնի պատնեշ ռուսների և թուրքերի միջև, իսկ Բոսֆոր դարդանելը մինչև 30-ական թվականները կհանձնվի Հունաստանին, և ոչ մի ձևի կապ չեն ունենա Թուրքիան և Ռուսաստանը, միայն ծովով, բայց արդեն նեղուսները կհսկի Հունաստանը։ Այսքան